Wort für ihr, wo Kommissar Po, Amen. Hori Mastuchun, Jesus, Turin Sie Mastuchun, Woramel Jam Quaraj, Horhem, Hosem, Jeb Gordzen Barin. Jeb Pergirin, Charhoherit, Hoskerit, Jeb Gordzerit, Jeb Wormir Quaras Nein, Jebins Pasmameris, das Gordes Serat Mirot, Uriwarai Mester, Jeb Gordes Serat Mirot, Hajoya Mester, Amen. Bochin Merci, Elisortin. Also das Xumen, Christonagan, das Siraguchun Hau Tashara. Եվ մեր նյութը բավական հետաքրքիր դիլնի ձեզ համար, վստահեմ, որովհետև ինչ որ ընդրել ենք այսօր, մեր հերթական հաղորդման շարունակությունն է, եւ կարևոր այն է, որ մարդկանց հետաքրքրում է, թե ովքեր են սրբերը, եւ որ դարեր շարունակ մենք ունեցենք զանազան սրբեր, որոնք իրենց կյանքը զոհել են հանուն քրիստոնեության, հանուն հավատքի, հանուն ազգի, հանուն եկեղեցու, եւ նրանք իրենց կյանքը զոհելով, անձը զոհելով, հանուն այդ սրբությունների սրբացվել են եկեղեցու կողմից կամ տարբեր կազմակերպությունների կողմից. Այսօր մեր եկեղեցին բազում սրբեր ունի, որոնց մասին ուզում ենք ձեզ խոսել, բայց նախև առաջ պիտի բացատրենք, թե ինչ է նշանակում սուրբ բառը, ինչ է սրբությունը, ինչպես կարելի է սրբանալ, սրբացման ձևը, եկեղեցին ինչպես է սրբացնում իր այդ նվիրված անձերին և այն. Այս հարցերի շուրջ այսօր մենք հայգետ լիպորձենք ձեզի բացատրել մեր այս ժամանակվա ընթացքում։ Ուրեմն առաջին հարցը, ինչ է նշանակում սուրբ, այսինքն սուրբ ասելով ինչ պիտի հասկանանք, որ կարծիքով հայգ, մենք պետք է երևի իրենց բացատրենք հին կտակարանում և նոր կտակարանի այդ կամուրջի ընթացքում, ինչպես են սրբերը շարունակաբար եղել և հասել մեզի մինչև այսօր, ինչպես ենք մենք մոտենում այդ վիճակին։ Ընդհանրապես սուրբ բառի ծագումնաբանություն, այսինքն իմաստը շատ կարևոր է ասելու համար, որ սուրբ ընդհանրապես պարզ է, մաքուր, վճիտ, արդար, բարի գործ կատարող, նվիրված, առաքին, այսինքն ես իմաստ ունի, որը որ մաքրության այդ վճիտության գաղափարն է վերում, եւ ըստ այդ մել արդեն այն անձինք, որոնք որ սրբեր կոչվեցին, միանգամից բացահայտում է իմաստը, որ մաքուր, առաքինի եւ ճշմարիտ, ասենք տվյալ դեպքում քրիստոնյաները հավատք ունեցող անձինք էին, որոնք որ ապրեցին այդ կյանքը եւ դրա համար կոչվեցին սրբեր, այսինքն մաքուր անձինք, բայց բառի ճիշտ իմաստով հոգու եւ սրտի մաքրության մասին է խոսքը եւ դրա համար այս մարդիկ կոչվեցին։ Նաեւ երկրորդ իմաստ ունի, որ կոչվում է անջատված, այսինքն տվյալ դեպքում անջատված ինչից, աշխարհիկ հոգսերից, մեղքերից, դժվարություններից, այսինքն մեղքից, երբ որ մարդ անջատվում է ինքնին, արդեն մեկ ավելի մոտ քայլ է կատարում դեպի Աստուն, եւ դրանով իսկ նաեւ այս երկու կարևոր իմաստներ ունեն։ Հայկ, չես կարծում, որ Քրիստոսի այս խոսքը, որ ինքը արտասանեց յուրաքանչյուր մարդու մասին, սա կարծես թե ճիշտ սրբերին իբրև սկզբունք իրենք ունեցան և շարունակեցին իրենց կյանքը, որ ասում է, ով որ իրանձը մոռանում է, իրանձը անտեսում է, նույնիսկ ավետարանի խոսքը, ով որ իրանձը ատում է, նա բնական է պահում է այն հավիտենական կյանքի համար։ Սրբերը ճիշտ այս սկզբունքով իրենց կյանքը ապրեցին, որովհետև իրենց անձը մոռացան, իրենց անձը ուղղակի ատեցին, ճիշտ հետաքրքիր, ճիշտ մոտեցում է, այսինքն Քրիստոսի այս խոսքով շարունակեցին իրենց կյանքը, և անշուշտ հետո, երբ որ մարդը իր անձը զոհում է և հանուն ինչ-որ մի գաղափարի, հանուն ինչ-որ մաքրության, արդարության, բնական է, նա գնահատվում է։ Սրբացնել նշանակում է գնահատել իրենց զողությունը, ես այդպես եմ կարծում։ Դերեր, կարծում չէ, որ մեզ բավականին հեռուստադիտողներ են դիտում, և այստեղ հարց կծակի, ինչպես կարելի է մարդ ինքն իր անձը ատել, երևի ավելի պարզ մեկնությամբ հետևյալն է, երբ որ մի մարդ, և այստեղ մենք շատ խոսել ենք այդ մասին փրկագործության ճանաչում, երբ որ մի մարդ իր անձնական եսը կամ էգոն դասում է երկրորդական և կարևորագույն Աստծուն է, ուրեմն դնում իր կյանքում, տվյալ դեպքում այո, մարդն անտեսում է իր անձը, և դրա համար է, որ մենք այդպիսի անձանց Քրիստոսի այդ հրաշալի համարը բերեցիք, այդպիսի անձանց արդեն սրբակենցաղ կյանքին ենք տասում, երբ որ իր անձը ուրանում ես և Քրիստոսին ես, որպես քեզ հագնում, ինչպես որ Պողոս առաքյալը կասեր, այլ այսինքն ամբողջությամբ վերափոխվում ես Քրիստոսով, և այսպիսի անձինք են, որ իսկապես մեկ անգամ եւս կրկնեմ, որովհետեւ կարևոր է, որ սրբացվում են և սրբության այս դասին են պատկանում։ Այո, բայց հիմա մեկը կարող է այսպեսի մի հետաքրքիր մոտեցում ցուցաբերի այս հարցին, ասի, ինչ եք ընկել սրբերի հետևից, սրբերի բացատրության, ով է 21-րդ դարում սրբանում, ով է դրա հետևից ընկնում, չէ՞։ Ես մի անգամ մի արդարություն ունեցա, և ինձ պատասխանը այսպես ասում, ինչ ես տերայր, ասում են ել, բաներ, ես դժվար ծանր ժամանակներում, երբ որ նյութական նյութաբաշտությունը իշխում է մարդկանց վրա, դրամի գերի են դարձել, դու ասում ես նյութաբաշտ աշխարհում ուզում ես սուրբ մեծացնես, ինչ-որ մի երեխաների մասին էր խոսքը, ես պարզապես չուզեցի այդ մարդկանց հետ վիճել, բայց ամեն դարում էլ այդ սրբության
ասպարեզը բաց է բոլորի առաջ, կարևոր չի այդ շրջանում ինչպեսի վիճակ է տերում, 2000 տարի առաջ Քրիստոսի ժամանակ կամ դրանից առաջ չկարծեք, որ մի շատ ավելի բարվոք վիճակ է տերում, քան այսօր, 2000 տարի նյութաբաշխությունը կար հռոմեական կայսրության ժամանակ, դրանից առաջ նորից կար, միշտ էլ եղել է, բայց այս սրբերը այդ ժամանակներում են ապրել, ինչպես են կարողացել իրենց անձան տեսել։ Հետաքրքիր մոտեցում տվեցիք, որ ընդհանրապես մեր ազգի մեջ երևի բավականին տարածված է ու կարծում եմ շատ հետաքրքիր է նաև այս շատ կարևոր այս հարցին պատասխանել հետևյալ կերպով. Երբ որ մենք ծնունդոց առաջի գրքում կարդում ենք, թե ինչպես Աստված մարդուն ստեղծեց, կարդում ենք, որ Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով և ասեց, եկեք մարդուն նաև ստեղծենք մեր նմանությամբ։ Եվ այս նմանությունը, որ կա, ոչ այլ ինչ է, եթե ոչ սրբացման ձգտում, և դրա համար է հետագայում, որ Քրիստոս պիտի ասեր, եղեք կատարյալ, ինչպես որ ձեր երկնավոր հայրն է կատարյալ, ուրեմն յուրաքանչյուր անհատի մեջ ոչ թե պետք է, այլ պարտադիր սահմանում կա, որ մենք պիտի ձգտենք դեպի Աստված, որովհետև Աստծո շնչով ենք ստեղծվել, որովհետև Աստծո նմանությամբ ենք ստեղծվել, ուրեմն չի կարելի ասել, որ մենք այնպեսի դարում ենք ապրում, որտեղ էլ սրբերը պետք են, ոչ, Աստված մարդ արարածին ստեղծել է միայն և միայն այդ նպատակի համար։ Որպեսզի կատարելության ճանապարհին դեպի Աստված քայլել, այո, այսինքն լինի Աստծո նման կատարյալ, Աստված ինքը կատարյալ է, հաշուշ մենք Աստծո նման կատարյալ չենք կարող լինել, բայց կարող ենք այդ ճանապարհին մոդենալ մեր ինչով, մեր գործերով, մեր սրտով, ինչպես հիմա Սաղմոս ասածը դիմում է Աստծուն և ասում է, իմ մեջ մաքուր սիրտ հաստատիր Աստված, և արդար հոգին նորոգիր իմ որովայնում, Սաղմոս 50:12 համարն է, այսինքն յուրաքանչյուր մարդ կարող է Աստծուն դիմել այդ բանով, որպեսզի մաքրվի, սրբվի իր գործերով, իր կյանքով, եթե ասում եք սրբանալ չի նշանակում, պարզապես ամենօրյա ամեն վարգյան աղոթելով պիտի կարողանանք սրբանալ, ոչ, հավատք առանց գործի մեռածը, չէ՞, ասում է Հակոբոս Առաքյալը, մեր գործերն են, որ մեզ պիտի սրբացնեն, մաքուր արդար գործերը։ Ես նույնիսկ մի քիչ երևի ավելի խիստ պիտի ասեմ, ասելու համար, որ մենք երկու ճանապարհ ունենք, մեկը դեպի սրբության, այսինքն դեպի Աստված գնացող ճանապարհն է, և մեկը դեպի չարը, դեպի դժոխ գնացող ճանապարհն է, երրորդ այլընտրանք չկա, ինչպես որ ավետարանն է ասում, և դրա համար է, որ Աստված ոչ թե մեզ ասեց, այսպես էլ կարող եք, այլ հրահանգեց, Խեֆտացի 19-րդ համարն եմ ուզում կարդալ, որ հրաշալի կերպով Աստծո խոսքեր են, ասում է, սուրբ եղեք, քանզի ես, ձեր Տեր Աստվածը, սուրբ եմ, սա հենց նույն Հայր Աստծո խոսքերն են, որ մեզ պարտադրում են, սուրբ եղեք, քանզի ես, ձեր Տեր Աստվածը, սուրբ եմ, և սա ինքնին արդեն հրահանգ է մեզ, սուրբ ասելով, այսինքն ձգտենք դեպի կատարելության, ինչպես որ ասացիք, յուրաքանչյուր անհատել չի կարող կատարյալ լինել, գոնե մենք գիտենք, որ մեծագույն սրբերին վերցնենք և իրենց փորձենք համեմատել տեսնելով, նույնիսկ Օգոստինոս Իրանելին գիտենք, իր խոստովանանքներն ունի, որտեղ լինելով իսկապես քրիստոնեական աշխարհի մեծագույն սրբերից մեկը խոստովանանքով ցույց է տալիս իր ներքին այդ ամբողջ էությունը, ինչու նաև նարեկացուն չմոռանանք, չմոռանանք շնորհալուն մեր հրաշալի սրբերին, որոնք որ իսկապես ցույց տվեցին, որ իրենք էլ մահկանացու են, իրենք էլ անցել են այս շրջաներով, սակայն մի տարբերությամբ, որ կարողացել են հաղթահարել Տեր այժմ, որ կարողացել են նախ գիտակցել, որ իրենք մեղքի մեջ են, և կարողացել են այդ մեղքը հաղթահարել, և սա պահանջվում է մեզանից յուրաքանչյուրից, այլապես հնարավոր չէ։ Գարեգին առաջին կաթողիկոսը ճիշտ բնութագրում է, թե սուրբերը ովքեր են, իբրև անձեր, իբրև մարդիկ, որոնք նրանք էլ մեզպես մարդիկ էին, ինչպես ասենք հիմա այսօր վաբրածները, նրանք էլ ժամանակներում նույն մարդիկն էին, դարներ տարբեր, ժամանակաշրջաններ տարբեր, սիստեմներ, մոտեցումներ տարբեր, բայց նրանք էլ մեզպես մարդիկ էին, Աստծո ստեղծած մարդիկն էին, և հետաքրքիր մոտեցում է ցուցաբերում Գարագին առաջինը, թե այդ սուրբերը ովքեր են, ինչ անձեր էին։ Եկեղեցու սուրբերն այն անձերն են, որոնք իրենց կյանքով, գործով, նահատակությամբ ու հաճախ արյունով թարգմանած են ավետարանը, ոչ գրիչով միայն, ոչ սոսկ բարերով, այլ մանավանդ իրենց ապրումներով ու գործերով, մեկ խոսքով իրենց կյանքով։ Այսինքն շատ պարզ հստակ էստեղ բացատրում է, թե կյանքն է մարդուի ցույց տալիս, թե դու ինչպեսի մոտեցում ես ցուցաբերում դեպի Աստված, դեպի մեր Տեր Հիսուս Քրիստոս, որտեղ պարզապես խոսքերով նայ, ոչ խոսքով, ոչ գրիչով, այլ իրենց կյանքով, իրենց ապրումներով, գործերով։ Այս միտքը Գարեգին առաջինի կարելի նմանեցնել, կամ ասենք տրամաբանական շարունակությունը կարելի կարծել Պողոս Առաքյալի հրաշալի խոսքերին, որ ասում է, ձեր իսկ օրինակով ցույց տվեք ձեր քրիստոնեական էությունը, որ նույնիսկ Հեթանոս, երբ որ ձեզ տեսնի, ձեր գործերը տեսնի, փառք տա Աստծո։
եւ այստեղ են սրբության հետ գաղափարը, այնպիսի կյանք ապրենք մենք, որ անհավատ, որ այսօր ամբողջությամբ շրջապատված ենք անհավատներով, երբ որ լինելով անհավատ, երբ որ տեսնի մեր գործը, սա է հիմնական նպատակը, նույնիսկ լինելով անհամատ Փարք 10-ն ասելով, որ եթե այսպիսի անձինք կան, որոնք որ կարողանում են այսպես այս առաքինության վրա ապրել, ուրեմն Փարք տանք, իսկապես Փարք տանք Աստծուն։ Հետևյալն է, վերջերս բավականին խոսակցություններ ունեցա շատերը, մինչև այսօր էլ դեռևս շատ կասկածներ կան Աստծո գոյության մասին եւ այլն։ Կարևորագույն փաստերից մեկը բարոյական փաստն է, եւ այստեղ մեծագույն հայրերին հիշեցի, օրինակ Ոսկեբերանին, որ ասում է, եթե ուզում ես Աստծուն տեսնես, որ ամենասուրբն է, դու էլ պիտի փորձես սրբության գնալ։ Եվ այս համարը հրաշալի կերպով կարծես այս միտքը Մատթեոս 5:8-ը երանիների մեջ ասում է, որ ուզում է մուղակի կարդալ, ասում է երանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետև նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Իսկ ինչ է նշանակում սրտով մաքուր լինել։ Եթե իսկապես ուզում ենք Աստծուն տեսնենք, եթե մեր նպատակը վերադառնալն է դեպի Աստված, որովհետև մեղքով մեղանչել ենք, ուրեմն մեծագույն միակ եւ միակ ճանապարհը այդ սրտի մաքրությունն է, այսինքն այդ սրբացման ընթացքն է, որ մենք պիտի ապրենք ու պիտի շարունակենք։ Եվ այստեղ, երբ որ ասեցիք այդ միտքը, թե ինչպես կարող ես, ինչ իմաստ ունի այս երեխային ասպես մեծացնել, կարծես ամբողջությամբ հիմնված է անհիմն մի գաղափարի վրա եւ անտեսում է այն, ինչ որ մարդ արարածը է, այսինքն ճանապարհ դեպի Աստված բոլորիս համար։ Հիմա նայ հայք, այստեղ ավելի հստակ Շնորհ Պատրիարքը, Պոլսի Պատրիարքը բացատրում է, թե սրբերի կյանքը ինչպես է եղել, նրանք ինչպեսի կյանք են ապրել, հետաքրքիր է, չէ՞, ասենք մեկը կարող է ասել, լավ, բացատրում եք, որ սուրբը մաքուր պետք է լինի, անարատ պետք է լինի, բարոյապես պետք է բարձր լինի, Աստծուն մոտ պետք է լինի, աղոթքով, կյանքով, լավ, ինչպեսի կյանք են ապրել, որ ասենք, թե դա մոտեցրել է Աստծուն, հետաքրքիր բացատրություն ունի, ասում է, որ սրբերուն համար կյանքի դրական կամ շղթական երևույթը մեծ կարևորություն չունեին, անոնց համար հիմնական մտածում այն էր, որ իրենց կյանքի մեջ տիրապետողը լայն հավատքի գործերը, այսինքն ինչ որ ճշմարությամբ է, ինչ որ պարգեստությամբ, ինչ որ արդարությամբ, ինչ որ սրբությամբ, ինչ որ սիրով, ինչ որ բարի համբավով, ինչ որ առաքինությամբ, ինչ որ գովությամբ։ Եթե Պողոս Առաքյալը ինքը ավելի պարզեստում է, ասում է, այս սրբերը այնպիսի մի վիճակի են հասել, որ սովորել են գոհալ իրենց ունեցածով, այսինքն գիտեմ զրկանքով ապրել, գիտեմ առատության մեջ լինել, այսինքն ուզում էին ասել, ամեն ինչում բոլոր պայմանների տակ սովորել եմ, թե կուշտ լինել, թե քաղցած մնալ, թե առատության մեջ լինել, թե զրկանք կրել, ամեն ինչի կարող եմ նրա շնորհիվ, ով ինձ զորացրեց։ Խոսքը անշուշտ Աստծո մասին, այսինքն յուրաքանչյուր մարդ կարող է Աստծով զորանալ եւ այդ բոլորին դիմանալ, գիտեք, կյանքը ապրել բարեսբուն իմաստով։ Այստեղ հետեւյալն է, շատ շատերը իսկապես կարծում են, որ սրբությունը որոշակի անձանց է տրված և իրենք չեն կարող սուրբ լինել, կամ շատ շատերն էլ ասենք հեգնանքով են մոտենում, ասելով իսկապես քեզ սուրբ մի ձևացրու եւ այլն, որոնք իսկապես մեր ժողովրդի մեջ կան, սակայն երկու տեսակետներն էլ քրիստոնեական վարդապետության վրա հիմնված չեն։ Նախ պիտի ասենք, որ ինչպես որ ծննդոց առաջին իսկ գլխից խոսեցինք, սրբության կոչված ենք բոլորս, եւ դրա համար է, որ Քրիստոս ասեց, ով ինձ հավատա, այս հրաշները երբ որ տեսնեք, սրանից առավելը կանեք անխտիր։ Անխտիր թե ինչ ռասայական պատկանելության է տվյալ անձի են պատկանում եւ այլն եւ այլն։ Ամեն ինչ հնարավոր է մարդ արածի համար եւ մարդը կոչված է սրբության։ Մեկ ուրիշ հարց, թե կարծես ինչու են հեգնանքով խոսում, որովհետեւ ըստ երևույթին չեն հանդրադառնում, թե ինչ կարեւորագույն առաքելություն է սա։ Եվ ես վստահ եմ, համենայն դեպս իմ կյանքով շատ բան հասկացա, որ երբ որ սկսեցի սրբերի կյանքը, եւ այստեղ է, որ երևի կարծում եմ, մեր առաքելությունը պիտի լինի ներկայացնել սրբերին, ներկայացնել, թե ինչ արժեքներով են սրբերը ապրել, եւ երբ որ սկսեցի համեմատել, զգացի, թե իսկապես մարդիկ եղել են հերոսներ, բարիսբուն իմաստով հերոսներ, եւ եթե շատ հաճախ մարդիկ իրենց համար հերոս են փնտրում, չէ, լինելով երիտասարդ կամեց, ուրեմն այս հերոսները հենց այստեղ են, կան, որոնք կարողացել են այս ամեն ինչը հաղթահարել եւ դուրս գալ հաղթական կերպով, եւ դրա համար էլ այսօր հաղթական եկեղեցուն են պատկանում, ուրեմն երբ որ մարդիկ ավելի մոտենան, վստահ եմ, որ շատ ավելի տարբեր կարծիք պիտի ունենան։ Հայ, որպեսզի ավելի մանրամասնեմ, ասեմ մեր ժողովրդին, որ մենք այսօր ընդհանուր ենք խոսում սրբերի մասին, բացատրում ենք սրբերի կյանքը, բայց ուղղակի մենք այսօր ոչ մի սրբի մասին չենք